Թեհրանն ակնկալում է Մոսկվայի արձագանքը սահմանների փոփոխության, ահաբեկիչների առկայության և սիոնիստական ռեժիմի բոլոր այն գործողությունների վերաբերյալ, որոնք դեմ են տարածաշրջանում խաղաղությանը, կայունությանը և անվտանգությանը։ Մոսկվա ժամանելուն պես օդանավակայանում լրագրողների հետ ճեպազրույցում ասել է Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյան։ Նախարարը միաժամանակ հույս է հայտնել, որ Ռուսաստանը զգայուն կլինի նման հարցերի նկատմամբ։ Թեհրանի և Մոսկվայի քաղաքականությունը վերջին տարիներին շատ մոտ է եղել միմյանց և փոխադարձ շահերի ոլորտում լավ համաձայնեցված ու կառուցողական քայլեր են ձեռնարկվել։ Մենք հույս ունենք, որ այդ ներուժը այսուհետ ևս կբարելավվի տարածաշրջանային անվտանգության ապահովման բոլոր ոլորտներում։ Իրանի արտգործնախարարը Մոսկվայում հանդիպել է ռուս գործընկերոջը Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպման արդյունքներն ամփոփող մամուլի ասուլիսի ժամանակ Հոսեյն Ամիր Աբդոլահյան հայտարարել է, որ տարածաշրջանը չի կարող հաշտվել նոր չափազանցված պահանջների հետ։ Իրանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Իրանը լրջորեն է վերաբերվում իր սեփական անվտանգությանը և տարածաշրջանի անվտանգությանը։ Տարածաշրջանը չի կարող հաշտվել նոր չափազանցված պահանջների հետ։ Իրանն ակնկալում է, որ մյուս երկրները դրական կարձագանք են իր բարիդրացիական քաղաքականությանը։ Մենք Կովկասում աշխարհաքաղաքական փոփոխություններ չենք ընդունի։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարն իր հերթին հայտարարել է, որ Ռուսաստանը դեմ է հարավային Կովկասում ռազմական ակտիվության ավելացմանը և դեմ է, որ ինչ-որ զորավարժություններ սադրիչ բնույթ կրեն։ Խոսքն Իրանին անհանգստացնող Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան համատեղ զորավարժությունների մասին է։ Միևնույն ժամանակ Լավրովն անդրադարձել է Ադրբեջանին մտահոգող զորավարժություններին։ Կան նաև մտահոգություններ, որոնք նույն Ադրբեջանն է հայտնում մեր իրանցի բարեկամների վերջին զորավարժությունների կապակցությամբ, որոնք անցկացվել են սահմանից ոչ հեռու։ Ադրբեջանում մտահոգ են Իրանի արտաքին գործերի նախարարի Ռուսաստան կատարած այցով։ Ադրբեջանական մամուլը գրում է, թե Աբդոլահյան ժամանել է Մոսկվա, որպեսզի Ռուսաստանին Ադրբեջանի դեմ տրամադրի։